İnç kesmetli. Hava ben mutasın. Mutasın inç kayli dimen vur. Տեղա կլեն, մեզ մարդա տեղ դնեն, ասենք, վերևից ասենք, այս մարդիկ ինչ են ասում, 150 հոգի, փոխելագարչեն, որ գնացին այս քայլին դիմեցին, ասենք, որ 2 տարի առաջ գրավեցին այն շենքը, թենց մի բան անենք, մենք էլ մարդպետահանը գրավենք, դանակով, թրերով, բանով, վերջը եղանով, խոցով գանք, մարդպետահանը գրավենք, գործ թողանք, ու մի քանի մարդ էլ կզով ինձ էլ թող տան նստացնեն, ես համազան եմ 10 տարի, բայց այդ 150 հոգին իր աշխատարձ չան։ Բախից հիմա կսպտի նստեն, առանց դրան չի լինում, ես պետությունը, առանց արտակար բաների, որդին բանի տեղ չի դնում։ Պտի ուշ գործադրեք, արդեն վերջացել է, 7-րդ տարին է, 7-րդ տարին է, ասենց գալի գնում ենք, թվան գվեր ունենք ու գնանք զախոտը պակենք, հետ ենք պատրաստում է լախ, օրինական ոչ մի բան ստեղ չկա, անօրինական եկի է։ Ինչ պատասխանեցին ձեզ։ Ոչ մի բան, խաբեցին չափ դրեց։ Մյուս շաբաթ գկա, մարզպետը գկա, էլի խաբի, էլի չափ կդնի։ Մարզպետը մեր հարցը չի կարող լուծել։ Ինչի՞ լուծել ու մեր հարցը։ Այն մարդն ասա, որ իմ ուժերից վեր է։ Դուք ինչ ենք եկել։ Ես շատ դիմ։ Ես դրա համար ասում եմ, գրանք տեսը մտնենք, ցաղին էլ ազատենք, դռները փակենք, պլակատ անենք, այո։ Ես ինչ անենք, դերեք ասենք, այդ փողերը ստանում ենք, ուղարկենք կառավարություն։ Այդ էս ոնց են։ Մեղք է։ Եկի օր այդ փողը դուրս գրեմ ու տալ։ Մեղք է, խեղք։ Ինչ ասում ար ուղարկեմ։ Բայց որպես ինչ ես ուղարկեմ։ Մենք գնացինք պարոն Մարուկյանի մոտ, խսվեցինք, որ ես հարցով ինքը դիմի կառավարություն, ինքը գրավոր դիմել է Հայաստանի Հանրապետության վարշապետին, Արշապետը նաև նորից գրավոր պատասխաներ այրան, որի մի օրինակը ուղարկել է ինձ։ Մի խոսքով ես վերջ 2 տողը ծարդամ, վերոգրյալի հիման վրա ՀՀ կառավարությունը լիազորված չէ միջնորդելու դատարանի գործունեությունը կամ փոխելու դատարանի որոշումները, ուստի գործի ընթացի ներկապուղում որևէ գործողություն կատարելու իրավասություն չունի։ Այսինքն ստացվում է, որ մենք նորից օջից կախվեցինք, ոչ մեկը չի ուզում մեզ օժանդակ, բացարձակապես ոչ մեկը։ Մենք արդեն ելույթ ելք չունենք, ստիպված դիմելու ենք այլ քայլերի։ Ինչ քայլերի օրինակ։ Հավանաբար մենք կգնանք գործարանը, կփակենք, չենք փողալու որևէ մեկը մտնի, որևէ մեկը դուրս գա, արդեն ելույթ տարբերակ չունենք, մի հատ տարբերակ է հետ ապա։ Իսկ այսօր ինչ պատասխանեցին ձեզ։ Այսօր, քանի որ պարոն մարզպետը գործուղման մեջ է, փող մարզպետը պատասխանեց, որ ես չեմ կարավորել, բան ասենք, սպասեք, մարզպետը կգա, ինքը ձեզ պատասխանում է։ Հիմի պատրաստում եք սպասել, թե մինչև էդ արդեն ինչքով։ Մենք սպասենք այս միշապատներ, պարոն մարզպետը կգա մի հատ, ամենայն դեպս ինքը մեզ շատ-շատ է օգնել, մենք իրանից շատ գոհ շնորհակալ ենք, մի հատ էլ ինքը կտենանք, ինչ խորհուրդ է տալու, ըստ այնը մենք կորոշենք մեր անունը։ Ահա, հակո, բանով,